այդ ագրեսիվ պատերազմի հետևանքները մինչ օրս հաղթահարված չեն ավելին նախորդ տարվա մայիսին ու նոեմբերին եւ այս տարվա սեպտեմբեր 13-14-ին ադրբեջանի կողմից հարձակման ենթարկված հայաստանի ինքնիշխան տարածքը ինչի հետևանքով տեղի ունեցան մարդու իրավունքների եւ միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումներ այդ թվում քյանքի իրավունքի կոշտանգումների արգելքի սեփականության երիների հետ բարվելակերպի հայ ժողովուրդն առերեսվեց անվտանգային նոր սփռնալիքների որոնք մինչ այս պահը վերածված չեն այս իրավիճակը երկարատև գործընթացի արդյունք է երբ տարիներ շարունակ հայերի հանդեպ իրականացվող ծայրահեղ ատելության տարածումը ռազմական կարողությունների հետևական զարգացումը ի վերջո վերածվեցին ուժի կիրառման հարկ է նշել որ Մշիկ իրարման պարտակին քաղաքական խնդիրների լուսման մոտեցումը, որը դրսևորվում է աշխարի տարբեր անկյուններում նոր ապերազմներով եւ հակամարտությունների բռնկում, վկայում է համաշխարհային անվտանգային համակարգի ճգնաժամի մասին։ Ակնհայտ է, որ ուժը միշտ էլ եղել է միջազգային հարաբերությունների կարևոր գործոն, սակայն ովerve միջազգային համագործակցի կարող հիմնված լինել բացառապես ուժնե ծնում իրավունք սկզբունքի վրա։ Կանزى, ինչպես գիտենք, ուժերից միշտ էլ առավել ուժը կա, եւ հարատեվ պատերազմն անկամ չի կարող արձանագրել ուժերի վերջնական ճշգրիտ հավասարակշռություն։ Առանց խաղաղ համակեցության համընդհանուր նորմերի, միջազգային իրավունքի եւ երկակի ստանդարտների չենթարկվող գարմիդ գծերի աշխարհը չի կարող վերագտնել խաղություն եւ զարգացում։ Ակնհայտ է նաեւ որ բազմակողմանիության ներքա ճկնաժամից հետո ա, մեզ անհրաժեշտ է նորովի իմաստավորել միջազգային հարաբերությունները եւ գտնել ժողոթների համակեցության նոր կոնսենսուս։ Ձժվարի այսօր կանխատեսել ինչպեսին կլինեն այդ միջազգային կոնսենսուսի բոլոր տարերը։ Սակայն ակնհայտ է, որ ցեղասպանությունների եւ էթնիկ զտումների քրոնիկան եւ ազգային խտրականության եւ ատելության անթույլատրելիությունը և դրանց կանխարգելումը մարդու իրավունքների այ թվում եւ խմբային հավաքական իրավունքների պաշտպանությունը պետք է դառնան այդ կոնսենսուսի հիմնասյուներից մեկը